Modern mining is what we've been doing in North America. I'm a Canadian. We've been doing modern mining in Canada for 50 years, and it's really what we built our country on. Mining doesn't interfere with that. Modern mining is about preserving the natural beauty, preserving the environment, and still providing citizens with their needs. As long as people have a demand for metals, it's our responsibility to provide that in an environmentally friendly fashion. Մենք հանքի կառուցումը եւ ուսումնասիրությունները իրականացնում ենք միջազգային չափանիշներին համապատասխան, միջազգային ֆինանսական կորպորացիայի զարգացման բանկի չափանիշներով։ Ուզում ենք լինենք պատասխանատու եւ օրինակելի հանքավայր ծրագիր։ Մինչև այսօր ունեցած հանքավայրերը, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում, բոլորը եկել են Սովետ Միության ժամանակից, ուսումնասիրվել են, այնուհետև շինարարություն են արել եւ շահագործվել են։ Սա նոր հանքավայր է, նոր տեխնոլոգիա է, առաջին օրինակն է նման տեխնոլոգիայի ոսկու կորզմանը, եւ սա միանշանակ կտարբերվի մեր ունեցած այսօրվա հանքավայրերից։ Համուսային նման պրոյեկտներում բակերման համակարգը նախագծում են ամբողջ գործընթացի նախագծման զուգընթաց եւ զուգահեռ, այսպես կոչված Greenfield նախագիծը։ Համուսարի ոսկու հանքավայրը չունի ոչ համար։ Սա այլ տեխնոլոգիական գործընթաց է, ոսկու կորզման, որը կոչվում է կույտային տարածման հարթակ։ Basically, behind me is the site of the heap leach where the actual heap will be built. A heap leach doesn't produce waste. We don't have a tailings facility. Instead, the solution perpetually circulates. It's a zero discharge process. Two types of rock is extracted from the pit. The rock that bears valuable metals, that is called ore, and the barren rock. Crushed ore will be transported by a conveyor to the heap leach pad, where the gold will be extracted. Dilute cyanide solution will be applied to the ore heap using drip emitters. Afterwards, the cyanide solution that bears the gold drains to the process pond, from where it is pumped to gold extraction ADR plant. After the gold is extracted, cyanide is added to the solution, as a new batch of material keeps being added during the process. The leach solution continues to be pumped back to the process without discharge to the environment. Heap leach pad has composite liners to prevent seepage. So, this is a closed cycle where the solution continuously circulates through the system. After the mine closure, water with no cyanide will be added and circulated for several months until the heap is clean from cyanide. Then the heap is covered with clay and soil and revegetated. Acid rock drainage is naturally occurring all over the world, not just in Armenia, and is managed by modern mining industry. Emulsa is the first project in Armenia to implement acid rock drainage management technology, simultaneously with the commencement of construction activities. Սա մեր քիմիայի լաբորատորիան է։ Այստեղ մենք որոշում ենք դատարկ ապարների թվագոյացման պոտենցիալը ու դասակարգում ենք դրանք ըստ այդմ։ Թվագոյացման պոտենցիալ ասելով հասկանում ենք նյութի թթու առաջացնելու հնարավորության աստիճանը։ Ուստ դրա դասակարգում ենք պոտենցիալ թվագոյացնող նյութ կամ դատարկ ապար եւ տեսակարար թվագոյացնող։ Ունենք pH մետրի այսպեսի սարք, շատ ճշգրիտ միջև 100-ական չափի ցույց տվող սարք է։ Թվայնության աշճանը որոշելուց հետո մենք պետք է նմուշը դասակարգենք, ինքը պոտենցիալ թվագոյացնողա թե տեսակարար թվագոյացնող։ Ուրեմն թվայնության շկալա մենք ունենք, ինքը 0-ից միջև 5-6 սահմաններ մա տատավում։ Ինքը այդ թվից ցածրի դեպքում, եթե pH-ը թվից ցածր ցույց տալի, դա համարվում է պոտենցիալ թվագոյացնող, այսինքն առաջացած թթվի քանակը թույլատրելի նորմայից բարձր է լինում։ Հետևաբար այդ նմուշը մենք չենք կարող օգտագործել ոչ ճանապարհային շինարարության մեջ, ոչ միտե։
դա մենք վերցնենք մեր վերահսկողության տակ, որսի հետո թե շինարարության ընթացքում, թե շինարարությունից հետո անձրևաջ ջրերը, հոսքային ջրերը ոչ մի ձև չառնչվեն այդ հողի հետ։ Ուրեմն հիմա pH մետրով կորոշենք մեր լուծույթի թթվագոյացման պոտենցիալը կամ թթվայնության աստիճանը։ Ոնց որ հերթական անգամ հիմա էլ թիվը նորմայի մեջ է ու թույլատրել է օգտագործման։ Ներքից հանում են երկու տեսակի ապար։ Մեկը լրիվ օքսիդացված է, այդ ապարները մենք անվանում ենք հանքակար։ Դա հենց այն ապարներն են, որտեղ որ ոսկին նստած է։ Դրանք տեղափոխում են կույտային տալվածման հարթակ։ Այդ հանքակարերում թթվային ապարների դրենաժի հավանականություն չկա, 0 է այնտեղ։ Թթվային դրենաժի առաջացման հավանականություն կա դատարկ ապարներում, այսինքն այն ապարներում, որտեղ մետաղները կամ բացակայում են կամ ցածր պարունակություն ունեն, այդ կորզվող մետաղները։ Այդ ապարները տեղափոխում են դատարկ ապարների լցակույտ, եւ հենց այնտեղ է, որ հիմնական կառավարման գործընթացը պետք է իրականացվի։ The barren rock that does not bear valuable metals will go to the barren rock storage facility. The ore in a mulcher is oxidized and there is no risk of acid rock drainage in the heap leach facility. There may be potential for acid rock drainage in the barren rock storage facility, since part of the barren rock is potentially acid generating. This issue is common in many mines around the world. However, the risk is manageable with modern approach and technologies. Potential acid generating rocks will be encapsulated by non-acid generating rocks to minimize infiltration of precipitation. Besides, pipelines covered with clay layer will be installed under the barren rock storage facility to ensure natural flows do not contact with barren rock storage facility. This is the non-contact water which does not come into contact with the mine infrastructure. This water will flow to the natural environment without contacting project infrastructure. Any other water which may contact the mine, for example snow melts on the barren rock storage facility, will be diverted through special drainage systems, will be caught into specially designed ponds and used in the production process. If water generates in the pits, it will be pumped into the production process. Modern mining implies comprehensive mitigation measures to ensure effective environmental management. Մենք հիմա գտնվում ենք Ամուսարի արշակը գագաթում, որը ընկերությունը առանձնացրել է որպես անձեռնամխելի տարածք։ Այստեղ ոչ մի գործունեություն չի ծավալվում, ոչ մի տեխնիկա չի մտնում, մարդիկ չեն մտնում, մենակ մուտքի իրավունք ունեն բնապահպանները, մասնագետները։ Այստեղ կա մատնունից իրանավոր ծաղկի կենսունակ պոպուլացիա, արջնա բնադրվում ձմեռում, հիշատիչ թռչուններ են օգտվում այս տարածքից։ Մատնունից իրանավորի այն առանձնյակները, որը որ ընկել էին մեր ազդեցության գոտում, տեղափոխվել են Սևանի բուսաբանական այգի եւ մի մասն էլ Ամուլսարի այն հատված, որտեղ որ նախատեսված չի հանքարդյունաբերություն, հանքի փակվելուց հետո նախատեսվում է տեղափոխված ծաղիկները վերադարձնել իրենց բնական կենսամիջավայր։ Институт зоологии Академии наук уже более 5 лет сотрудничает с Лидиан Армения. Практически нами была изучена как территория, предназначенная под освоение, так же и прилегающая к ней территория. Мы практически выяснили весь видовой состав позвоночных животных, млекопитающих и птиц. В самом начале освоения этой территории были проложены очень много дорог по территории освоения. До того, как проводились эти дороги, с этой территории собирались семена произрастающих растений. После изучения, например, на данном этапе, или вот год назад, полтора года назад, когда уже была окончена изучаемость этой территории, эти дороги все были рекультивированы, как вот вы видите напротив. Эти же семена были высажены на этой территории. И теперь уже во многих частях сложно уже определить здесь
была в свое время дорога, было что-то уничтожено или нет. Практически на моей практике, хотя много очень, ездил на территории горнодобывающих. Этих я еще нигде не наблюдал. Ասիրեք թվականին Գառնանը եւ Աշնանը տեղացի եւ արտասահմանցի լավագույն թռչնաբանների մասնակցությամբ կատարվել է թռչունների հետազոտություն, որի արդյունքում պարզ է դարձել թռչունների տեսակային կազմը ու միգրացիոն ուղիները։ Այս պարզ դարձավ, որ մոնտաժվող էլեկտրալարերի վրա կարիք կա տեղադրելու թռչունների շեղիչներ։ Բավականին էֆեկտիվ ու տարածված մեթոդ է դա թռչուններին պաշտպանելու, որը որ կիրառվում է եվրոպական ու արտասահմանյան զարգացած երկրներում, ու պետք է նշեմ, որ մենք առաջինն ենք Հայաստանում, որ իրականացնում ենք նման միջոցառում։ Ելակետային տվյալների հավաքագրման ժամանակ պարզվեց, որ մեր կողմից բացած ճանապարհների եզրերին բնադրվում է Առափնյա ծիծեռնակը, որը որ բնադրվում է Հողի բերի շերտում։ Մենք այդ ճանապարհների եզրերին ամրացրել ենք ցանցեր, որպեսզի թռչունները քիչ հեռու բնադրվեն և չվնասվեն մեր շինարարության ընթացքում։ Թվականից սկսած ամուր սարի տարածքում իրականացվել է բնապահպանական ելակետային տվյալների հավաքագրում։ Աշխատանքները իրականացվել են պարզելու համար, մինչև շինարարության և շահագործման փուլերը սկսել է, բնությունը ինչ վիճակում է գտնվում, որպեսզի պարզել զրահական վիճակը։ Մոնիտորինգի նպատակն է պարզել, արդյոք որևիցե շեղում կա հավաքագրված ելակետային տվյալների հանդեպ։ Տեսնում ենք, թե ինչպես են մեր աշխատակիցները իրականացնում խմելու ջրի մոնիտորինգ նմուշառում։ Նմուշառումը իր մեջ ենթադրում է, որ պետք է պարզվի ջրում, խմելու ջրում ֆիզիկա-քիմիական հատկությունները, պարամետրերի առկայությունը, որպեսզի պարզենք ջրի ջերմաստիճանը, pH-ը և լուծված սրտվածնի քանակությունը։ Մնացած բոլոր պարամետրերը չափում ենք չեխական այլես լաբորատորիայում։ Մոնիտորինգի մասնակիցները պատահական չեն ընտրվել, նախ հանդիսանում են մեր աշխատակիցները, երկրորդ նաև միաժամանակ համայնքի ներկայացուցիչները, ովքեր հասկանում են, թե իրանց ընկերությունը ինչպես է պահում խոստացված և հանձնարված բոլոր օրենսդրական նորմերը, և որպես գյուղի ներկայացուցիչ համոզված եմ, որ ամեն ինչ իրականացվում է օրենքի սահմանում և որևէ ջրի որակի փոփոխություն կամ խախտում տեղի չունեցել։ Խմելու ջրի մոնիտորինգ իրականացումը ոչ միայն գնդված համայնքում, այլ բոլոր մնացած բոլոր ազդակիր համայնքներում, Սարավան, Գորայք համայնքներում ևս։ Այս պահին մենք գտնվում ենք Կոթերևույթաբանական կայանի տարածքում։ Այս սարքի միջոցով մենք իրականացնում ենք մի շարք Կոթերևույթաբանական չափումներ, դրանցից են օդի ջերմաստիճանի չափումը, օդի խոնավության չափումը, քամու ուղղություն և արագություն, ինչպես նաև իրականացնում ենք ջրի գոլորշիացման չափումներ։ Տվյալ սարքի սնուցումը իրականացվում է արևային մարկոսներով, ու տեսնում եք, օրինակ քամու ուղղություն և արագություն որոշող սարքի միջոցով մենք կարող ենք որոշել, թե փոշու մասնիկները շարժվում են որ ուղղությամբ, և անհրաժեշտության դեպքում կանխարգելիչ միջոցառումներ ձեռնարկենք։ Արփագետում ենք, արփայ կիրճում չափում ենք ջրի հոսք, որ հասկանանք վարկյանում քանի լիտր կամ քանի տոննա ջուր անցնում գետով։ Ես Սարավան համայնքի բնակիչ եմ, արդեն 7 տարի աշխատում եմ Լիդիան Արմենիայի բնապահպանության բաժնում։ Ինձ համար կարևոր է այն, որ ես ամեն օր տեսնում եմ, թե ինչպես են պահպանում բնապահպանական նորմերը, ու իմ ամենօրյա աշխատանքը ինձ վստահություն է ներշնչում։ Բոլոր հարակից համայնքներում գործում են ինֆորմացիոն կենտրոններ,
Մոնիտորինգի տվյալները բաց են բոլորի առջև, հասանելի են ինֆորմացիոն կենտրոններում, ով ցանկանում է կարող է դիմել եւ բնապահպանական թիմի հետ մասնակցել մոնիտորինգի աշխատանքին։ Ինչ է մնալու վերջում շահագործման արդյունքում, ինչ ենք ունենալու, վերականգնելու ենք տարածքը։ Ինչ էին նախատեսում, այսինքն ապամոնտաժել ամբողջությամբ ամբողջ ենթակառուցվածքը, շենքեր, շինություններ, խողովական շարեր եւ վերել տարածքը օգտագործելի վիճակի։ Մեր փակման նախագծով բացահանքերից մեկը, Տիգրանես Արտավազդես կոչվածը, ամբողջությամբ հետ լիցք է արվել, այսինքն ամբողջությամբ ծածկվելու է։ Մեկ այլ ենթակառուցվածքի մաս դա կույտային տալվացման հարթակն է, որը նույն սկզբունքով, ինչ որ դատարկ ապարների լցակույտն է, նույն սկզբունքով ռեկոնտուրավորվում է եւ պատվում կավային շերտով, այնուհետեւ հողի բերի շերտով եւ արդեն կանաչապատվում է։ Really, the overall objective is that when we're finished mining here, we should be able to return the land to its pre-mining land use. That means whatever we did here before, we should be able to do again after. So while we're here, things will geomorph, we say. The topography will change. Where there was a mountain, there will be a valley. Where there was a valley, there will be plain. But at the end of the day, when we revegetate, whatever we were doing, grazing, hiking, is all possible again. It will blend in with the natural environment. And there's many, many examples of this around the world where we do modern reclamation and the land is returned to its pre-mining landing use. Այսօր Ամուրսարի ծրագիրը ամենախոշոր ներդրումային ծրագիրն է Հայաստանում։ Կապիտալ շինարարական ծախսերը կկազմեն $370 միլիոն, տարեկան հարկերի տեսքով կունենան 40-ից 50 միլիոն դոլարի հարկեր եւ ընդհանուր առմամբ հնայի վրա ազդեցություն կունենանք 2% աճ։ Բացի դրանից արդեն ունենք 1300 աշխատող այս շինարարական փուլում, հետագայում 700 աշխատող կունենանք հանքի շահագործման փուլում եւ դրանք ուղիղ աշխատատեղերն են, ամեն ուղիղ աշխատատեղին մեր հաշվարկներով կունենանք 3-ից 5 անուղակի աշխատատեղ, որոնք կսպասարկեն հանքի աշխատակիցներին, մեծ ազդեցություն կունենա դրական տնտեսական նամանավանդ տարածաշրջանում, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերում։ Սա առաջին դեպքն է, երբ մենք ունենք միջազգային ներդրում, միջազգային ընկերություն, որը հայտնաբերել է հանքավայրը, ուսումնասիրել է, հիմա շինարարություն է անում, այնուհետև շահագործելու է։ Սա լավ դրական օրինակ է միջազգային շուկային ներդրումային առումով։ Սա կարող է ներգրավել այլ ներդրումներ, որտեղ ունի հաջողություն, ունի երկար պատմություն, արդեն 12 տարվա եւ գիտեք, միջազգային ընկերությունները, ովքեր ուզում են ներդրումներ անեն Հայաստանում, միշտ նամանավանդ խոշոր ներդրումների համար միշտ լավ օրինակներ են ման գալիս։ Սա կարող է լինի այսպիսի օրինակ, ներդրումային օրինակ, որին կարող են հետևել։